եկեք արձանագրենք հետեւյալը. Ինչ դատավորական փաստը թղթի, դատավորության կողմը կարող է ծանոթանալ, կարող է պատճեր ստանալ, դա միանշանակ իրական դատավորության մեջ։ Կան դատարանի որոշումներ նաև այդ մասին, պարզ նշված, մենք քննիչին այդ մասին, անընդհատ, թե գրավոր, թե բանավոր, հորդորներով, միջնորդություններով, անհողդողտ ծառայությունը կատարում է իր հանձնարարությունը, այսպես ասած, մենք որովհետև պարոն Թոմասյանը դեռևս չի ծանոթացել որոշմանը։ Այսինքն պարոն Թոմասյանը չի տալիս սկսել գործողությունը։ Հարգելիներս, քնչական գործողությունը սկսվում է դատարանի որոշումը, որոշմանը ծանոթանալուց հետո, այն այստեղ փաստացի, նաև ես ուզում եմ արձանագրենք հետևյալը, որ կրկին անգամ պարոն Թոմասյանի իրավունքներից խախտվում է, այսինքն հիմա էլ բնակարանի անձեռնմխելիության իրավունքն է խախտվում, սա էլ է դրական հետապնդման ուղղված գործողություններից մեկը։ Ներողություն եմ խնդրում, այս պահին այսքանը ես բարձրանում, նոր ինֆորմացիա ունենալու դեպքում ձեզ կփոխանցեմ, շնորհակալ եմ բոլորից։ Մնացածի վերաբերյալ առանձին մենք պաշտպանական խումբը ավելի լայն հայտարարություններով մարամասնությամբ հանդես կգա։